Ինչպես եք հակադարձել, օրինակ, ենթադրում եմ իշխանականները այդ ենթադրյալ ընտրակաշառքների թեման են անընդհատ բերելու օրակարգ ազգային ժողով։ Ինչպես եք դուք հակադարձել։ Ամեն մեկը այնտեղ նստած մարդկանցից, իշխանականներից իր ճակատին կրում է 50,000 գողացված ձայների դրոշմը։ Այն մարդիկ, ովքեր, ուզում եմ ասեմ, ովքեր մտնում են 50,000 ապացուցված, գողացված ձայների դրոշմը։ ԲՀԿ-ն որ չմտավ ապացուցված։ Շատ լավ։ ԲՀԿ-ն որ չմտավ խորհրդարան, մեկ թե երկու մանդատ նաև ձեր ուժին է ավելանում։ Մեզ, մեր համար դա չի կարևոր եւ հետաքրքիր դա չի, մեր համար կարևորը լեգիտիմությունը եւ ընդհանուր թվաքանակի լեգիտիմությունը եւ պրոցեսների 50,000 գողացված ձայն կա ապացուցված, դա չի եղել, որ մեկը մի հոգի, ասենք, դատական պրոցես կսկսվի 6 տարի հետո ապացուցեն, որ այդպիսի բան չկա։ Ապացուցված 50,000 ձայն օրը ցերեկով գողացան Հայաստանի քաղաքացիներից։ Ու այդ դրոշմը այսօր, վաղը, մի տարի հետո, 2 տարի հետո մնալու է այդ մարդկանց ճակատին։ Պարոն Կարապետյան, ակնհայտ